իրենց կատարած աշխատանքի համար եւ մենք զեկուցող հարցերի օրակարգում ունենք նոր մարզպետներ նշանակելու հարցը ըստ այդմ քննարկման է դրվում հարց համար 18-ը Սերգեյ Մովսեսյանին Հայաստանի Հանրապետության արագազորդնի մարզպետ նշանակելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան համեցեք պարոն Սանոսյան Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 63-րդ հոդվածի 2-րդ մասով եւ տարածքային կառավարման մասին օրենքի 6-րդ հոդվածի 1-ին մասով ձեզ եմ ներկայացնում Սերգեյ Մովսեսյանին Հայաստանի Հանրապետության արագածոտնի մարզպետ նշանակելու մասին կառավարության որոշման նախագիծը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոնակ Սերգեյ Մովսեսյանը դահլիճում է, նա մինչ նախորդ շաբաթ ազգային ժողովի պատգամավոր էր, քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ, նաև նախորդ գումարման իմ քայլը խմբակցության պատգամավոր է եղել, եթե հարցեր ունեք պարոն Մովսեսյանին խնդրեմ, եթե չունեք հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ պարոն Մովսեսյանին արագածոտնի մարզպետ նշանակելու դեմ չունենք, որոշումը կայացրած է, պարոն Մովսեսյան, շնորհավորում եմ ձեզ, հաջողություններ եմ մաղթում, խնդրեմ։ Շնորհակալություն մեծարգով պարոն վարչապետ, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ վստահության համար և վստահեցնում եմ, որ անելու եմ ամեն ինչ, որպեսզի արդարացնեմ ձեր և մեր արագածոտնի մարզի ժողովրդի սպասելիքները, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, քննարկում ենք հարց համար 17-ը Սեդրակ Թևոնյանին Հայաստանի Հանրապետության Արարատի մարզպետ նշանակելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 163-րդ հոդվածի 2-րդ մասով և տարածքային կառավարման Մասին օրենքի 6-րդ հոդվածի 1-ին մասով ձեզ եմ ներկայացնում Սեդրակ Թևոնյանին Հայաստանի Հանրապետության Արարատի մարզպետ նշանակելու մասին կառավարության որոշման նախագիծը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, Սեդրակ Թևոնյանը դահլիճում է, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Եթե չունեք, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ Սեդրակ Թևոնյանին Հայաստանի Հանրապետության Արարատի մարզպետ նշանակելու։ Դեմ չունենք, որոշումն ընդունված է, պարոն Թևոնյան, շնորհավորում եմ, հաջողություններ եմ մաղթում, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մեծարգով, պարոն վարչապետ, ես շնորհակալություն եմ հայտնում վստահության համար և համոզված եմ, որ համատեղ մեր աշխատանքի շնորհիվ արդարացնելու ենք մեր ժողովրդի բոլոր հույսերը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառվա